ეს ძინ მი ანკამ პატერაზმი ორერინ ეს არაჩინე ნერხუჟაცი თურქაკან ბედა ქაღაკ ეს დურს ვრნდეცი ბოლოს თურქერინ ევ დის ქშეცი დები ჯირჰორე ვორპეზი ჯურ там ნერან ძის ხმუმ ხმუმ ევ ოჩ მი გებ ჩერ ჰაგენუმ Այդ պահին թիկունքից ինչ որ ճողփյուն լսեցի, շրջվեցի ու տեսա, որ ձիյուս հետևի մասը չկա, նրա խմած ամբողջ ջուրը դուրս էր թափվում հետևից։ Այդ էր պատճառը, որ ձիս խմում խմում ու ոչ մի կերպ չէր հագնում։ Այդ պահին վրա հասավ իմ զինվորներից մեկը ու բացատրեց կատարվածը։ Պարզվեց, որ բետ ներխուժելուց պահին թուրքերը թափով ծածկել են դարպասները ու խրտ կտրել ձիյուս կեսը։ Իսկ ուր է մյուս կեսը, անմիջապես հարցրեցի ես։ Արածում է հովտում, պատասխանեց զինվորը։ Ես բռնեցի ձիյուս երկրորդ կեսը, կպցրեցի առաջինին ու կանչեցի գնդի բուժակի։ Նա մեծ վարպետությամբ կարեց երկու կեսերը դափնե բարալիկ շինվերով և ձիս դարձավ ավելի լավ, քան առաջ էր։ Մերի Մկրտումյան։